Մին քանի ժամից պապան ետ ա տռնում տոն, կյա մամուն ասում վեր. «Պիտի լոխ խոխա կնեք, պառաւ, լոխ պիտի հվաքվին, տուս կյան շենան»։ Մաման լաց անում։ Ասում ա՝ «Ես շենան տուս չում կյալու, ես օզում չում էր Արցախ թողում, ես քինան չում վեշ մի տեղ»։ Պապան ստիպում ա վեր՝ «Չէ, պիտի վեշերը հվաքինք, թայրի չկա, պիտի տուս կյաք ստղան լոխ»։ Պարկուն վեր քոնին իմ արդեն ուրուգյունն ա։ Պարկուն վեր քոնին իմ պատառ սա սիրում սկանում։ Ուշադիր սկանում, տեսնում բիսպիլոտնիկներն։ Մաման շուտ ճղճղամա նորից ան. «Նի տերիք պադվալը, սամալյոտնեյա, նի տերիք պադվալը»։ Պադվալը վազ տալիս, լաստիկը լոխ սպի ցրցնում օդը, եշում տեսնում խլլա բիսպիլոտնիկ։ Դետի իրեք օր անցկացնում պադվալումը։ Ցորտ, նամ, քուրիկս հիվանդանում ա պադվալումը։ Դե էդ բիսպիլոտնիկներին սյասիմից էդի արդեն սովորական ա, որովհետև սաղ օրը էն են ինում բիսպիլոտնիկներին քինալիս, գալիս, սաղ օրը մուքեն քինում սկնալիս էդ սյասերը։ Իրեքնջի օրը հվաքվում ենք վեր տուս կյանք շենան։ Էդ օրը էլի փիս բան պիտի տնանում շենը։ Ճանապարհին Արցախից պիտի Հայաստան քինալիս, էնքան աղոթում ենք վեր մի պեն չպտահե ճանապարհին, որովհետև սաղ հղացնեն բան պիտի տրածայնում։ Պապան մեզ զորավ հսցնում ա Հայաստան, սաղ սլամաթ հսնում ենք Հայաստան։ Թողում ա մեզ բաբոյան տանը, հինգը լոխջին խտում, պաչում, ետ տռնում Արցախ, վեր տղորց կողք են ինի։ 44 օր պապան էն ա լինում կռվում ա։ Դուզ 30 օր պապու նանա սյաս չինում, խաբար չինում։ 30-ջի օրը պապան դուսակյամ կապի, զանգ ա տամ։ Ասում՝ ինձանա մտածում եք, պերեժիվատ եք անել, ինձնա հետ լոխ լավ ա, արխային կացիկ։ 40 օրից հետո պապան կյամա վեր մեզ տեսնա, պատառ միզնա հետ կենա մին քանի ժամ ու ետ տռնա, քինա նորից ան դիրքերը։ Մեծ ախպերս պապան ետ տռնալիս, մեծ ախպերս թաքունի ա մտնում կուզովը։ Վեր նա հետը փախչի, ինքն էլ պիտի սրանա դիրքերը, որովհետև միշտ ուզելիս ա ելել։ Կես հղեց պապան ջոկում ա, վեր մաշինումը էլի մարդ կա։ Եշում տեսնում իմ ախպերա։ Կզնվում ա ախպորս իրան։ Վերջը տի կզնված, պիրում թողում տանը, ինքը ետ տռնում։